Հիմա դուրս ենք եկել, որ դրսում օդի աղտոտվածությունը չափենք ու կմոտենանք փողոցին, որ ավելի լավ հասկանանք։ Դե գնացինք։ Ներսում տեսակ չէ, շապանիշը ավելի փոքր էր, 11 էր, հիմա որ դուրս եկանք մեքենաների կողքը, արդեն դարավ 32, տեսակ։ Ու դրանից հետևություն ենք անում, որ պետքա որոշ հատվածներ կանաչապատելու, ոնց նայում ենք, տեսեք, ստեղ համարյա թե կանաչապատում չկա արած, որով մեծ խնդիր է։ Ընդհանրապես մի քանի վայրկյան և օդում առկա վտանգավոր ու անզենաչքով անտեսանելի նյութերը երևում են այս փոքրիկ սարքի վրա։ Երևանում բացված էկոակումբներից մեկի պատանի ինժեներները Պավելն ու Գայանեն են հավաքել սարքը։ Խողովակի միջով օդը մտնում է ներս, ներսում կա չափող սարք, ինչքան է օդի մասնիկները փոշու օդի մեջ, ու դրանից հետևությունը անում Wi-Fi-ով հեռախոսին է տալիս տվյալները։ Ստեղ էլ տեսնում ենք, ծրագրից ենք, որ հենց առաջիններն ենք, ովքեր այս սարքի հավաքման աշխատանքներին են մասնակցել ու սովորել են Հայաստանում։ Ամենադժվար փուլը ոչ թե հավաքելն էր, հավաքելն ընդհանրապես դժվար չէ, ամենադժվարը այդ 3 ժամը ծախսել ենք հենց իր ծրագիրը նստացնելու վրա։ Չափելով տվյալ փոշու օդի աղտոտվածությունը որոշում ենք, թե որտեղ ու ինչքան պետք է կանաչապատվել։ Եվրամիության մայրաքաղաքների համագործակցության ծրագրի շրջանակներում են Երևանի տարբեր մանկապատանեկան կենտրոններում ու դպրոցներում էկոակումբներ բացվել, որտեղ երեխաները հաշվարկում են օդի աղտոտվածությունն ու դրա վտանգավոր հետևանքները։ PM անունով այս անտեսաների մանրերն են, որ սովորական օդի հետ ամեն վայրկյան հայտնվում են մեր օրգանիզմում։ Մեր առողջության 50%-ը կազմում է մեր ապրելակերպը, 20%-ը կազմում է մեր գեները, 20%-ը կազմում է մեր շրջակա միջավայրը, իսկ 10%-ը կազմում է մեր բժշկությունը։ Երկու տեսակի PM մասնիկներ կան, 2.5-ը և PM10-ը, իրանք թթվածնի միջոցով, որ շնչում ենք, անցնում են թոքերը ու վնասում են մարդկանց, ամենավտանգավորը PM2.5-ն է։ Բոլորն են մտածում են, չէ, մի հատ շիշա գցենք, բան չլինի, բայց այտենց Երևանի միլիոն բնակչությունը, որ ամեն մեկը այտենց մտածի, մի հատ շիշ մարդակը գցեն ու ընթացքում մեծ սարք կդառնա շշերի, չէ՞։ Ոչ մարդկությունն է աղտոտվածության մեջ մեղավոր, բայց եւ մարդությունն էլ պետք է ուղի իր արած սխալը։ Կեղտոտ ու վտանգավոր օդն իհարկե միայն Հայաստանի խնդիրը չէ։ 2021 թվականին տեսնելով, թե ավտոմեքենաները, ծխախոտի ծուխը եւ այլ արտանետումներ որքան են վնասել օդը, առողջապահության համաշխարհային կազմակերպությունը խստացրել է օդում թույլատրելի փոշու քանակը։ Իդեպ աշխարհում ամենակեղտոտ օդը ամենուր ստիպված են շնչել Չիլիի մայրաքաղաք Սանտիագոյի բնակիչները։ Այստեղ օդում PM մասնիկների չափաբաժինը 13 անգամ գերազանցում է ԱՀԿ-ի թույլատրելի նորմերը։ Այդ պատճառով Սանտիագոյի փողոցներում հաճախ կհանդիպեք դիմակով մարդկանց։ Օրեցօր ավելացող մեքենաների ու քաղաքային բնակչության ֆոնին աշխարհում ու նաև Հայաստանում փոշու դեմ պայքարելու ամենաարդյունավետ միջոցը շարունակում է մնալ կանաչապատումը։ Մեկ տնկված ծառուղին փողոցի այն հատվածում, որտեղ փոշուն իշը հասնում էր անթույլատրելի 30-ի, կարող է իսկապես հրաշքներ գործել։ Նրիմ Ովսեսյան, Աշոտ Գասպարյան, Առավոտաշանթում։Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։